Լույսը տեսել Մաշտոցի անվան Մատենադարանի հայերեն ձեռագրերի մայր ցուցակի 9-րդ հատորը։ Մայր ցուցակի բոլոր հատորները պարունակում են առնվազն մի քանի գիտական արժեք ունեցող ձեռագրեր կամ հավաքածուներ։ Այս հատորը նախորդներից ավելի ծավալուն է։ Այստեղ 20-ից ավելի ձեռագիր պարունակում են 18-19-րդ դարերի մեր կաթողիկոսների եւ նշանավոր եպիսկոպոսների գրագրությունների մատյաններ։ Ուղարկված գրությունների համառոտագրություններ, որոնք մենք ներկայացրել ենք ըստ բովանդակության, որովհետև սրանք ընդհանրապես շատ կարևոր են թե մեր ազգի և թե եկեղեցու պատմության համար։ Ու ելակետ դարձնելով այս նկարագրությունները, Սիմեոն Երևանցի կաթողիկոսի շրջանից սկսած մինչև ասենք ներսես աշտարակեցու շրջան, բավական նոր փաստեր են հրապարակված։ 9-րդ հատորում ընդհանուր առմամբ նկարագրված է 300 ձեռագիր։ Դրանք Գևորգյան կոչված նշանավոր հավաքածուի ձեռագրերն են։ Հավաքածուի մաս են կազմում ավետարաններ, ժամագրքեր, պատմագրքեր, տարբեր նյութերի ժողովածուներ։ Մատենադարանում ձեռագրերի նկարագրության աշխատանքներ կատարվել են հաստատության պատմության ամբողջ ընթացքում։ Մայր ցուցակի առաջին հատորը լույս է տեսել 1984-ին։ Ձեռագրի նկարագրությունն ունի 3 հիմնական մաս. Արտաքին հատկանիշների, բովանդակության, կրթության ժամանակի ու հետագա հիշատակարանների նկարագրություն։ Այս եղանակով ձեռագրերն ընթերցողին ներկայացվում են որպես նյութական և հոգևոր մշակույթի հուշարձաններ։ Մատենադարանում պահվող Գևորգյան հավաքածուն գոյացել է 1866 թվականից, այսպես կոչվել հավաքողի Գևորգ 4-րդ ամենայն հայոց կաթողիկոսի անունով։ Սա կարելի ասել 19-րդ դարի երկրորդ կեսին մեր ձեռագիր գրքերի հավաքման մեկտեղման մայրաթորում, որի ժառանգորդը Մաշտոցյան Մատենադարանն է, հավաքելու կարևոր աշխատանքներից մեկի դրսևորումն է Գևորգյան հավաքածուն ընդհանրապես։ Ձեռագրերի գիտական մանրամասը նկարագրությունը Մաշտոցյան Մատենադարանի կարևորագույն խնդիրներից մեկն է։ Մայր ցուցակի շնորհիվ ձեռագրերի պարունակությունը գիտական շրջանառության մեջ է դրվում։ 6-րդ հատորից սկսած խմբագրել է Մատենադարանի գլխավոր ավանդապահ, ձեռագրագիտության և մայր ցուցակի բաժնի վարիչ Գևորգ Տեր-Վարդանյանը։ 2007 թվականից նրա գլխավորությամբ այս աշխատանքի մեջ ընդգրկված են 25 երիտասարդ մասնակիցներ։ Այսպիսի գործերը մի մարդու աշխատանք չեն, մի մարդու ջանքով դժվար են առաջանում։ Վերջին շրջանում մենք ստացվում, որ առնվազն 2 տարին մեկ մի հատոր ենք հրատարակում, որ աննախադեպ բան է։ Պատճառը կամ հիմքը այն է, որ մենք կոնկրետ այս հատորի վրա 20 մարդ է աշխատել։ Նախորդների պես արժեքավոր տեղեկություններ պարունակող հատորում ըստ էության հայոց պատմության առաջնակարգ սկզբնաղբյուրներ են նկարագրված ամենայն մանրամասնությամբ։ Նոր հատորը հասցեագրված է հայկական միջնադարի և նոր ժամանակների տարբեր ասպարեզների մասնագետներին, եկեղեցաբաններին, հայագետներին և արևելագետներին։ Հերմինե Հակոբյան, Վրամխան Ամիրյան, Եկեղեցական Կյանք։